Hangare Inchi amar Garuner Chekats amar phul yekav yerknakamar Dzyun magets mer bats glkhin Dzyun magets kraki pes Garuna dzunare Գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուրա դարել, ձորերը շիրին դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տուննա տարել, ամեն քար լուր մահարցան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք ենք դարել, ինչքան բար ողջը մրմունջ, Ինչքան երկ ողջը լալով, զուլում էր, զուլում լաո։ Թրիդեմ, հրի, սրի, լոկ մանգաղ, լոկ բահումաչ, տնավեր, բնավեր լաչ։ Մեր հողը, մեր հայրենին, մեր երկիր նամայացավ։ Սև հակիր, սև սիրտ մարե։ Հինավուրծ տոհմիկ միասկ, չմերավ, այն։ Մահացավ, գարունը ձունը արել, գարուներ ամար եկավ, ձականեց ձորում կակավ, իսկ հայը զրկվեց ձակից, իր պորտկան թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունը ձունը արել, աղ, Ինչպես, ոնց մորանալ արհավ իրքնային օրերի, աշխարումով մորանա, ջուխտաչքով թող քորանա։ Գրնարած հովիվ նախրորդ ետ չեկան սար ձորերից, կեսորինելով երկեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում։ Հնձվոր արտում մորդվեց իր ձերքի սուր մանգաղով, խեղճարսել ոնց երկեր, Քաղվուրին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում։ Ձկնոր սվանածովում չպրկվեց ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծամփել տամ լողորչում։ Երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, աղ, մնար մեկը գոնե ու կանչեր, դլի աման։ Ինչպես, ոնց մորանալ արհավ իրքնային օրերի, աշխարումով մորանա, ջուխտաչքով թող քորանա։ Ջահերը վար մնացին ժամերքվող եկեղեցում, ժամհարին կախտվին պարանի ձանգակատան, մայրը ընկավ, ծիծը թողած իր թմբլիկ մանկան բերնում, ծծի տեղ ծից խրելով, խեղտեցին մի ուճարին, ով ծաղիքաց էր թխում, Խորով վեց թոնրի ծխում, ով հասել էր ուխտատեղի, վարել էր մոմը դեղին, մոմի դեմ իջել էր ծուն, ռուհայցում էր աստծուն, որ բաշխի մի լաչ տղա։ Իր արյամբ մոմը մարեց, չավարտաց, դեր քեզ մեղա։ Գարունը ձունը արել, խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստու բարակ, Հոշեցին ու տանջեցին, փշրեցին, տվին կրակ, Վատեցին արյուն արցունք, ներկեցին ձոր ու բարցունք, Քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, Հացարատ մի ողջ աշխար, սարքեցին փշրանք նշխար, Սուրբ նշխար, շան բերանում, Ուզեցին մեկ հայթողնել, և այն էլ թանգարանում, Գարունը ձունը արել։